Ֆրանսիայի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ Ֆաբիեն Մանդոնը հնչեցրել է աննախադեպ խիստ նախազգուշացում, կոչ անելով ֆրանսիական բանակին պատրաստ լինել Ռուսաստանի հետ հնարավոր ռազմական բախման առաջիկա 3-4 տարվա ընթացքում։ Դա կարող է դրսևորվել հիբրիդային պատերազմի տեսքով, որի միջով մենք արդեն անցնում ենք, կամ հնարավոր է ավելի կոշտ բախման տեսքով։ Այս հավանական սցենարին լիարժեք պատրաստվածությունը իմ կողմից բանակի առջև դրված առաջնային նպատակն է։ Ֆրանսիացի գեներալը չի թաքցրել, որ ֆրանսիական ռազմական պլանավորման հիմքում ընկած է Մոսկվայից բխող սպառնալիքի գիտակցումը, զգուշացնելով, որ Ռուսաստանը նրա բառերով կարող է գայթակղություն ունենալ շարունակելու պատերազմը մեր մայրցամաքում։ Այս մարտահրավերին դիմակայելու համար Ֆրանսիան նախատեսում է էականորեն մեծացնել իր ռազմական բյուջեն 2026 թվականին հասցնելով այն 57.1 միլիարդ եվրոյի, ինչը կկազմի երկրի ՀՆԱ-ի 2.2%-ը։ Գեներալ Մանդոնի հայտարարությունների զուգահեռ ՆԱՏՕ-ն ավարտին է հասցնում իր ամենամյա Սթիթվուդ-Նուն հաստատուն կեսօր միջուկային զորավարժությունները, որոնք այս տարի անցկացվում են Նիդերլանդների գլխավորությամբ։ Դաշինքի պաշտոնյաները շեշտում են, որ զորավարժությունները պլանային բնույթ են կրում եւ ուղղված չեն որևէ կոնկրետ երկրի դեմ։ Այնուամենայնիվ դրանք անցկացվում են Եվրոպայում անվտանգության խստացման ֆոնին, որը պայմանավորված է անօդաչու թռչող սարքերի կողմից օդային տարածքի խախտումների շարքով, որոնց մի մասի համար մեղադրվում է Ռուսաստանը։ Ռուսական դրոնները խախտել են Եվրոպայի օդային տարածքը։ Մեր հակաօդային պաշտպանական համակարգերը գործի են դրվել եւ հաջողությամբ ապահովել են ՆԱՏՕ-ի տարածքի պաշտպանությունը, ինչպես նախատեսված է նրանց գործառույթներով։ Մենք տեսնում ենք Ռուսաստանի անդադար հռետորաբանությունը եւ կրկնում եմ, սա պարզապես զենքի ղողանջ չէ։ Մենք ուզում ենք ցույց տալ, որ այս զորավարժությունները կարող են կանել ցանկացած օր։ Իսկ Ռուսաստանը նախագահ Վլադիմիր Պուտինի անմիջական ղեկավարությամբ անցկացրել է ռազմավարական միջուկային ուժերի զորավարժություն։ Добрый день, уважаемые товарищи. Сегодня у нас хочу это подчеркнуть, плановая тренировка. Այսօր պլանային, ընդգծում եմ, պլանային վարժանք է կապված միջուկային ուժերի կառավարման հետ, ինչպես հենց նոր զեկուցեց պաշտպանության նախարարը։ Կրեմլի մամուլի ծառայության հաղորդմամբ զորավարժության ընթացքում իրականացվել են միջմայրցամաքային բալիստիկ եւ օդային բազմավորման թևավոր հրթիռների արձակումներ։ Ընկեր գերագույն գլխավոր հրամանատար, առաջարկվում է զորավարժության ընթացքում ստուգել միջուկային զենքի կիրառման թույլատրության կարգը։ Գործողությունները կիրականացնեն Պլեսեցկի տիեզերակայանում տեղակայված շարժական ցամաքային յարս հրթիռային համակարգերը։ Բարենցի ծովում գտնվող հյուսիսային նավատորմի ռազմավարական հրթիռային Սուզանավ, Բրյանսկը, ինչպես նաև Ուկրաինկա օդանավակայանից թռիչք իրականացնող M95 MS ռազմավարական ռմբակոծիչը։ Ըստ Կրեմլի զորավարժության ընթացքում դրված բոլոր խնդիրներն ամբողջությամբ կատարվել են, ինչը ըստ ռազմական փորձագետների ցույց է տալիս Ռուսաստանի միջուկային մարտագլխիկներ կրող զենքի հետ աշխատելու բարձր մարտունակությունը։ Մոնիկա Հայրոյան, Reopen Media։